Տիկին Անդրեասյան, տեսա, որ Եղեռնի հուշահամալիրի երեք մուտքերը էլի սկսել են։ Այո, աշխատանքները մեկնարկել են, պարոն վարչապետ, դե արդեն տեխնոլոգիաները պարզ են, առաջին փուլը մեզ համար նաև իմաստով էր կարևոր։ Հիմա խիստ հսկողության տակ պլանավորում Էլի համոզված եմ, որ մինչև ապրիլի 24 Մենք մինչև դեկտեմբեր պիտի ավարտենք այս տարի, որովհետև հիմա դեն սեզոնն է, որ հնարավորություն կլինի ամբողջ թափուր աշխատանքները անել, փորձը կա, տեխնոլոգիաների վրա այդ ժամանակ չենք կորցնի քննարկումների, անցյալ տարի քննարկումները շատ ժամանակ տարան, որ ամեն քայլը նաև մասնագիտորեն հիմնավորված լիներ, այնպես որ կարծում եմ մինչև դեկտեմբեր կավարտենք։ Այս փակում երևի ջախով շուտ է բաց։ Այսինքն իր ռիսկը այն է, որ ջրերը Մեծ խնդիրը նա չէ, որ սա ջարդված, այլ նա է, որ սրա միջոցով ջուրը թափանցելու գնալու է եւ քայքայելու է։ Մետաղական հատվածներ Մենք ճանապարհահատվածը շուտ ենք բացելու, իսկ ներքևը գործը հենց կշարունակվի։ Տարբեր հատվածներում լուկեր կան տրամադրված, այդ լուկից արդեն սպասարկումը իրականացվում։ Շատ լավ։ Դե գնանք Շարժվեց։ Առայժմ ում չենք տեսնելու, ստեղծում։